Այժմ ես գտնվում եմ Վագնի թաղամասի Պրոշյան բնակավայրի Աշտարակ համայնքի միջնամասում գտնվող մի տարածքում և ահա նաև այս հատվածում ենք կառուցելու մեր երազած ակադեմիական քաղաքը, ընդ որում պիտի հիշեցնեմ, որ ակադեմիական քաղաքի այդ նախագիծը պիտի սկսվի Հայ ֆիլմի տարածքից, որտեղ կտեղակայվի արվեստների կլաստերը, արվեստների ավակ դպրոցով և արվեստների համասարանով կունենանք ժամանակակից համերգասրահ, այս հատվածում կունենանք համասարաններ էլի, բայց ուզում եմ ընդգծել սպայական ավակ դպրոցը, սպայական համասարանը և աշտարակի ֆիզիկայի, այսինքն ֆիզիկայի ինստիտուտի աշտարակի ավանում կունենանք տեխնոլոգիական կլաստերը, ընդ որում մի այսպիսի նրբության մասին էլ ուզում եմ ասել, մտածում ենք, որ այդ երեք հատվածը իրար կապող տրանսպորտային միջոցը կլինի տրամվայը, որովհետև այստեղ կարծում եմ շատ կարևոր մշակութային շերտ կա, որ ցավոք նախկինում եղել է Հայաստանում, Երևանում, հիմա չունենք, և նաև եթե մասնագետները տեխնիկատնտեսական և ճարտարապետական հաշվարկները հաստատեն, հենց այս հատվածում կունենանք նաև ֆուտբոլի ազգային ստադիոնը։ Եվ ուզում եմ ասել, որ նաև սա է այո մեր արձագանքը մեր ունեցած բոլոր մարտահրավերներին, որովհետև ես հավատում եմ, որ Հայաստանի ապագան կրթությունն է, Հայաստանի ապագան տեխնոլոգիաներն են, գիտությունն է և Հայաստանի ապագան արվեստն է, և ուզում եմ ընդգծել նաև, որ համերգասրահը, որի մասին ասում եմ, դա կլինի ոչ միայն համերգասրահ, այլ դահլիճ նախատեսված և կինոդիտումների, և օպերայի, և թատրոնի համար, այսպես ասած, ունիվերսալ բեմ կունենանք, և նաև իհարկե Հայ ֆիլմի այն հատվածները, ստուդիաները, պավիլյոնները կօգտագործվեն նաև ուսանողների համար, իսկ արվեստների համասարանը կլինի, կներառի իր մեջ գրականությունը, երաժշտությունը, թատրոնը, կինոն, տեխնոլոգիաներն էլ, բոլոր հնարավոր տեխնոլոգիաները, իսկ սպայական հատվածը, սպայական բոլոր մասնագիտությունները ավակ դպրոցով և սպայական համասարանով։ Եվ այո, այսպիսին պետք է լինի նաև մեր մարտահրավերներին մեր արձագանքը, որովհետև անվտանգություն, անվտանգային ուժեղ համակարգ նշանակում է այդ թվում կրթություն, այդ թվում գիտություն, այդ թվում մշակույթ, որովհետև ինքնության անվտանգությունը պակաս կարևոր չէ, և ես ապրում եմ այս ծրագրով և ցանկացա իմ ապրումները կիսել նաև ձեզ հետ։ Ահա այս տարածքն է, որտեղ նաև որտեղ պիտի կառուցվի Հայաստանի ապագան, այն ապագան, որի մասին ասել եմ, ասում եմ, որ ապագա կա։ Շնորհակալ եմ։